Երեխայի հետ շատ սիրում եմ զբաղվել, չգիտեմ, սովորեցնել, կրթել։ Մայրիկին եւ տատիկին դաս եմ տալի։ Իսկ հիմա որ դասարան եք հասել։ Արդեմ չես մի քիչ հայրիկի մասին խոսենք։ Ոչ։ Մաման պապան առանձին են ապրում։ Այս դե բոլորը գիտեն։ Ամեն մեկս էլ պատճառ ենք ունենում բաժանության։ Սոնա ջան, հո դու գիշ չես։ Այս երեխուն ես տանել եմ, որ անուն պահի։ Ես չեմ կարա պահեմ այս երեխուն բայ։ Ես կուզենայի Սոն խոսել քո երկրորդ նոր թարմ ամուսնության եւ սիրո մասին։ Իսկապես Հերմինե ջան, սերը շատ կարևոր հիասքանչ բան է։ Արդ, ինչն ես մամայի սիրած տղամարդու մեջ հավանում։ Գուցե ուզենա եւս մի բալիկ ունենալ։ Ինչ կասես։ Նաև շնորհակալ եմ այն մարդկանց, որոնք վատ մեկնաբանություններ գրելով ինձ ավելի են բարձրացնում վեր։ Ինքը լավ բան է անում, ինքը շատ լավն է իր մտքով, իր տեսակով, եթե վատ բան անի, ես նախ թույլ չեմ տա, սոց կայքեր չեմ ցանկանա ինքը մտնի։ Հա, հանգիստ արա, իմ հաղորդումը։ Սոնա բանը, ես էս հատնայինները ուղարկեցի, ես ուղի 5 անցքից կգամ ձեզ մոտ։ Շատ բարի։ 1-0 Ավելի վոկալ դպրոց է։ Երաժշտական չի, որովհետև շատ ճյուղեր չունի մասնագիտացված, այսինքն միայն կրթում եմ վարժություններ, վոկալ, որ ես ավարտել եմ, կարող եմ ինձ թույլ տալ դասավանդելու։ Երբ փոքր էի, ձեռքս բռնած, դու էր իմ ամբողջ աշխարհը, քո ձեռքերում հանգիստ կար, քո սրտում անսահման մի լույս, ես մեծացա քո աչքերի առաջ։ Հաղորդման գլխավոր գործընկեր Վալան գրուպ, գործընկերներ Armenia Wine, Բարի գալուստ իմ ռեստորան, որը գտնվում է հենց իմ տանը, չնայած դրսի ցուրտ եղանակին, ցածր ջերմաստիճանին, իմ տուն ռեստորանում միշտ տաք է եւ ջերմ, եւ ես ուրախ եմ այստեղ հյուրընկալել մարդկանց, ովքեր հետաքրքիր են ձեզ, ովքեր բացահայտվում են նոր կերպով եւ հաճելի է իհարկե միշտ ընթերցել մեկնաբանությունները, որոնք միտված են հենց այս մտքին, որ նոր կերպ են բացահայտում հյուրերի, նոր բաներ են բացահայտում։ Դրա համար շատ շնորհակալություն։ Առհասարակ մի զլացեք, ստեղծեք զանգի կոճակը, բաժանորդագրվեք Հերմինե Ստեփանյան TV YouTube-յան ալիքին, որովհետև շատ շուտով այստեղ դուք տեսնելու եք անակնկալներ եւ նորություններ, ինչպես նաեւ թողեք մեկնաբանություններ, անցեք իմ Instagram-ի եւ Facebook-ի պաշտոնական էջեր, գրանցվեք, որովհետև ես այնտեղ շատ ակտիվ եմ, մշտապես թարմացնում եմ լուսանկարները, տեսանյութերը եւ սիրով պատասխանում եմ նամակներին։ Ով է լինելու այսօր իմ տուն ռեստորանում։ Իմ տուն ռեստորանում լինելու է մի մարդ, ում հետ արդեն 3 տարի պայմանավորվում ենք, բայց ոչ մի կերպ չի ստացվում հանդիպումը, բայց վերջապես հուսամ դեռ մի փոքր ժամանակ է միշտ նրա գալի, իհարկե վախեր ունեմ, բայց ես հուսամ, որ այդ հանդիպումը տեղի ունենալու եւ իմ տուն ռեստորանի դուռը թակելու է շատերի սիրելի երգչուհի Սոնա Շահգելդյանը իր որդու Արտուրի հետ։ Ոնց որ եկան երեխեք գնան դուռը բաց։ Արտես Բարև ձեզ բոլորին, այսօր գնում ենք Հերմինեի մոտ հաղորդման հյուր։ Այո, ես եւ Արտուրս գնում ենք շատ գեղեցիկ հաղորդում, Հերմինեին շատ սիրում ենք, այդ հաղորդումը դիտում ենք, մեզ բարի ժամանց բոլորիդ խորտ կտամ դիտեք, շատ կարևոր ու գեղեցիկ հաղորդում է սպասվում մեզ բոլորիս։ Հուսով եմ շատ լավ կանցնի։ Սիրում ենք բոլորիդ։ Այս ովքեր են։ Չէ, եկեք, արի։ Մենք չենք ուզում։ Ո՞նց ես։ Դու ինչ մեծ ես, արի, գեղեցկուհի։ Սա քեզ, Ոյ, ոտքսերով լինի։ Քեզ շատ սիրում եմ։ Այս գույնը քեզ ոնց ասում, համեցեք։ Ոյ, Սոնա, դու նվերներով ես եկել, դուք նվերներով եք եկել։ Սոնա ջան, վերջապես մեր հանդիպումը կայացավ Արտուր ուրեմն մամայի հետ, ինչ Հերմինե դիալոգ նախագիծը կա, քննարկում ենք։ Մեկ ինքը երկրում չի, մեկ ես, մեկ համերգ ունի, մեկ նկարահանում ունենք, մի խոսքով
Բայց ես շատ ուրախ եմ, Սոնա ջան, որ հենց հիմա եղավ մեր հանդիպումը, որ Արտուրն էլ կարողացավ ներկա լինի։ Մերսի, որովհետև ես գիտեմ, որ դու այդպես լավ զբաղված ես, չէ՞, դպրոցում, նենց այն երեխեքից չես, որ ստից են դպրոց գնում, չէ՞։ Սովորելու համար ես գնում։ Այո։ Բայց դու դու գալիս սա դպրոցը։ Որ ճիշտն ասեմ այդքան էլ չէ, բայց դե դպրոցը շատ կարևոր բան է, թե դպրոց չլինի ու չսովորես, հետագա անելիքներդ առանց դրա չի ստացվի։ Փաստորեն քո նման երեխաներ դեռ կան։ Բայ ուտեմ քեզ։ Արտուր, իսկ կա տենց օրինակ առարկա, որը այնքան է սիրում, որ արժի դրա համար գնալ դպրոց։ Ես եւ շրջական, մայրենին եւ մաթեմը։ Կարևոր բաները, չնայած բոլորը, թողնել են ինձ աշխարհի բոլոր ուսուցիչներ, իհարկե բոլոր առարկաներն են կարևոր, բայց դու նշեցի շատ կարևոր առարկաներ։ Սոն դու ներգրավված ես դաս սովորելու process-ում, որ ասում են դասերդ սովորի, դասդ բեր, բացի, տեսնեմ ինչ կա անելու, թե։ Չէ, եթե պետքա սովորեցնում եմ բնականաբար, եթե ժամանակ ունեմ, բայց ինքը ինքնուրույն անում է, պարապում է, սովորում է շատ լավ ու ես դրա համար շատ ուրախ եմ։ Ես չեմ կարող խաբել ասել, որ ամեն օր կարող եմ դաս սովորեցնել, որտեղ ուղղակի ժամանակս չի հերիքում Հերմինե ջան, բայց ինչը որ երեխայի հետ շատ սիրում եմ զբաղվել, չգիտեմ, սովորեցնել, կրթել, միգուցե երգել, արվեստի մարդ է ինքը շատ սիրում է, եւ զբաղեցնել սիրում եմ, այսինքն պետքա երեխային սովորեցնել, չէ՞, խոսես, շփվես, դաստիարակես, միայն ուղղակի ունենալը եւ պահելը չի, դա շատ կարեւոր է։ Մենք իմիջայլոց խոսելու ենք հիմա ճաշի սեղանի շուրջ դաստիարակության մեթոդներից, բայց ինձ հետաքրքիր է, կան ծնողներ, որ չեն թողնում երեխան ինքնուրույն լինի եւ սովորել։ Իր փոխարեն ամեն ինչ անում են։ Այ եթե նույնիսկ ժամանակը շատ լիներ, այնքան որ նույնիսկ օրինակ աշխատող կին չլինեիր, ստեղծագործող մարդ չլինեիր, կնստեիր իր հետ դաս անել։ Այո, անպայման։ Դե տատիկս նստել է, մայրիկս նույնպես, որտեղ տատիկս պատմության ուսուցչուհի, 50 տարուց ավել մանկավարժ, կրթել է ու շատ կարևոր է դա։ Մայրս նստում ենք բոլորս, եթե կարողանում ենք, բայց ես կարծում եմ, որ երեխան պետք է նաև լինի ինքնուրույն։ Դա շատ կարևոր է։ Ես սիրում եմ ինքնուրույն լինել, չափը չանցնել, ամեն ինչը չափը պահել, բայց ինքնուրույն շատ ողջունելի է, որ կարողանում է երեխան փոքրուց ինքնուրույն մեծանալ։ Բրավո, դե թույլ տվեք շնորհակալություն ասել, որ դուք ինձ մոտ եք։ Մենք կսկսենք մեր օրը, մեր բարի գալուստը կասենք միմյանց Armenia Wine ընկերության լյուքս դասի Թարիրի խաղուն գինով։ Արդ կներես, մի 8 տարուց քեզ էլ կառաջարկեմ։ Ոչինչ, չէ կյան։ Հա, ոչինչ։ Բայց ինձ մամային կարելի է, չէ, օրը ուրախ սկսել։ Առհասարակ ես քեզ ասեմ, դու աշխատի այնպես անել, որ մաման իր յուրաքանչյուր օրը, որ արթնանում է, սկսի ուրախ։ Տենց տոն օրերին էլ նա սիրում խաղուն գինի բացի մայրիկի համար, ասա մամ ջան, թող օրը տոնական սկսի, ինձ համար տոնական է, որտեղ դուք եք այստեղ, անչափ շնորհակալություն։ Սոն ջան, ես մեր ճաշացանկը կազմելիս իհարկե առաջնորդվել եմ նախ եւ առաջ երեխայի նախասիրություններով, որովհետեւ ինձ համար կարեւոր է, թե սեղանի շուրջ կա երեխա, մենք մեծերով մի փոքր նաեւ հարմարվենք նրան, բայց այնպիսի բաներ են պատրաստել, որը ուրախ կլինեմ, եթե քեզ էլ ուրախացնի, ինձ էլ ուրախացնի, Արջան դե ասեմ, մի հատ էլ անակնկալ, վերջին քաղցրը իրար հետ ենք սարքելու։ Անցնենք մեծ սեղանի շուրջ։ Այո, անցնենք։ Բարի գալուստ։ Բարի գալուստ։ Այսօրվա ճաշացանկը ես հարմարեցրել եմ, որ հարմար լինի նաև երեխային, որովհետև հասկանալի է, որ ես ու Սոնան պետք է ինչ-որ մի կերպ նաև հարմարվենք, որպեսզի երեխային հարմար լինի, եւ սա բնական է, բայց ես փորձել եմ այնպես անել, որ բոլորս մեզ երջանիկ զգանք։ Ինչից ենք սկսում։ Նախ ուզում եմ պարտադիր առողջ եւ օգտակար նախուտեստով սկսենք, եւ հիմա ես ցույց կտամ մի շատ հեշտ, հարմար, արագ պատրաստվող եւ օգտակար նախուտեստ։ Պատրաստելու եմ շատ համեղ, թեթև, հեշտ, օգտակար նախուտեստ, որի համար մեզ անհրաժեշտ է բանջարեղենների փունջ։ Իդեպ դուք ինքներդ կարող եք որոշել ինչ եք ուզում, որ լինի այդ նախուտեստի բաղադրության մեջ։ Ես պատրաստելու եմ iceberg կաղամբով եւ հիմա կտեսնեք մնացածը։ Գունավոր պղպեղներ, գազար կամ ստեփխին, ինչպես կցանկանաք։ Վարունգ, հա, պոչերը հանելու եմ, հովորան չեմ թողնելու։ Նեխուր,
Իդեպ կարող եք միայն պոչիկները օգտագործել, բայց կրկին ձողերի ենք վերածում։ Հիմա սկսում ենք փաթաթել այսբերգի մեջ, իդեպ կարող եք նաև սովորական հազար վերցնել, կարող եք կահամբ վերցնել, ինչ որ սիրում եք։ Ամենամա տեսնեմ ոնց եմ փաթաթելու։ Դարձնում ենք այսպես թերթիկ եւ սկսում ենք փաթաթել մեր բանջարեղենը։ Գազար, նեխուր, պղպեղ, էլի պղպեղ, վարունգ, այսքանը բավական է։ Ֆիքսում ենք։ Եվ նախուտեստը մատուցելու է մածունով եւ սամիթով պատրաստված թանձրուկի հետ։ Դուք կարող եք մատուցել ձեր սիրելի թանձրուկով։ Ջան, անձեռոցիկդ որ չեմ դու վերցրու։ Հիմա կգամ կպատմեմ ինչ ենք փորձելու։ Ահա, հիմա ասեմ ինչ ենք փորձելու։ Նայ, ես գիտեմ, որ երեխաները բանջարեղեն շատ չեն սիրում։ Թե դու սիրում ես։ Ես այդքան էլ չեմ սիրում, բայց եթե առաջարկեն անպայման կասեմ, որ մի խոսքով Կուզես։ Ահա, շատ ճիշտ երեխա է, որտեղ ոչ մի երեխա բանջարեղեն չի սիրում։ Բայց շատ օգտակար է։ Բայց այո, նրա համար, որ քանի որ մեր հաջորդ ուտեստները առանց շատ բանջարեղենի են, ես նրա համար, որ մենք պատրաստվենք հաջորդ ուտեստներին, որոշեցի, որ մենք այսպես թեթև բանջարեղեն կուտենք, ոչ մի ավելորդ բան չկա, միայն բանջարեղեն է եւ առաջարկում հետը մածունով եւ սամիթով սոուս։ Մենք կարող ենք կամ թաթախել, կամ կտրատել, սոուսը լցնել վրան ու վայելել։ Իսկ եթե չես ուզի բանջարեղենից որը կուզես, այսպես ես օրինակ ես շատ եմ սիրում։ Կարմիր պղպեղը, հա։ Կարող ես վայելել որը որ ուզում ես։ Սոնջան, առաջարկում եմ մեր խաղուն գինին շարունակենք հետը։ Այո, շատ համեղ։ Մեկ անգամ եւս շնորհակալություն այս ձնառատ օրը ինձ հետ սկսելու համար։ Ես ակնկալում եմ գեղեցիկ ժամանց միասին։ Սիրով։ Իսկ քեզ հետ միշտ ուրախ եմ։ Նմանապես։ Համերգների ժամանակ, եթե իմ բախտը բերում է, այն համերգները, որ վարում եմ, Սոնան ներկա է լինում, ընդմիջումների ժամանակ, նախ Սոնան ինչքան ջերմ խոսքեր է ասում, չի խնայում եւ չի ժլատություն չի անում լավ խոսքեր ասելիս, միշտ լավ ջերմ խոսքերով Սոնջան։ Արժանի է Սերմինե ջան, արժանի մարդիկ միշտ պետք է այդ խոսքերին համահունչ լինեն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ։ Սոն, այսօր բոլորը Ջան։ սկսել են հոգեբանների մոտ գնալ, սովորել ինչպես մայրիկ լինել, ինչպես երեխային դաստիարակել։ Օրինակ մեր ծնողները ես չեմ կարծում, որ դες հատուկ մասնագետի խորհրդի դիմեին, բայց բոլորը նորմալ իրենց երեխաներին մեծացնում էին։ Այսօր մի տեսակ նորաձև է դարձել։ Մեթոդներ են մշակում, քոուչների մոտ են գնում, կարդում են տարբեր հոդվածներ, թե ինչպես երեխային մեծացնել։ Արդյոք դու ունես ինչ-որ այդպես մեթոդներ կամ հոգեբաններ, ոնց թե դու գիտես քո երեխային ոնց մեծացնես։ Չէ, մեթոդներ չունեմ։ Ես երկրորդ տարբերակը գիտեմ ոնց մեծացնել իմ երեխային, ոնց որ ասում են մենք հին մարդ ենք, այդպես ասենք, չէ, ես մեթոդներին տենց այդպես չեմ տեղ տալիս, չեմ են ինչ որ բան կա ասում, միգուցե լսեմ, տեսնեմ, հասկանամ, հետաքրքրությունները շատ մեծ են, բայց չէ, ես իմ երեխային դաստիարակում եմ ճիշտ ձևով, կարող եմ ասել, մեթոդները մեզ նաև կարող են խանգարել շատ հաճախ։ Ամեն մարդ իր հոգեբանը ինքն է, ես այդպես կարող եմ ասել, իհարկե հոգեբաներն էլ մեծ դեր ունեն մեր կյանքում, մեծ աշխատանքներ են կատարում բնականաբար, եթե պետք է, բայց երեխային պետքա դու ճիշտ կարողանաս մեծացնել, դաստիարակել, կեղծ չմեծացնել, ամենակարևորը, շինցու, ոնց որ դուք ասեցիք, ձևականորեն չլինի, իսկ երեխան արդեն այդ ամեն ինչը կհասկանա իր ընտանիքից։ Արթուր, կան բաներ, որ մայրիկը արգելում է անես, այն որ ասում է, չէ բալիկը, սա մենք չենք անում, իմանաս, որ դա արգելված բան է ձեզ համար։ Օրինակի համար ես շատ եմ մտնում հեռախոս եւ նա դա արգելում է, որ շատ չօգտագործեմ հեռախոսը, բայց մեկ-մեկ կարելի է։ Իսկ ինչ կա հեռախոսի մեջ։ Մի հատ ասա մենք էլ իմանանք։ Մտնում սոցցանցեր, բաներ եմ փնտրում, եւ ուզում եմ ասել, որ ես իմ մայրիկին եւ տատիկին դաս եմ տալի, մտնում եմ եւ թեստեր եմ գտնում, մի խոսքով։ Ինչ դասեր ես տալիս։ Մայրենու մաթեմ։
Որպեսզի իմ ժամանակը ավելի ուրախ անցկացվի։ Ճիշտ ասում։ Մեծ դա է դասավանդում է ինքը։ Նայ, որ ես շատ զբաղված եմ Հերմինե ջան, այդ արանքում գտնում եմ այդ ժամանակն էլ, բավականին զբաղված եմ, բայց իր խոսքը ինձ համար կարևոր է, չեմ կարող երեխային մերժեմ, ինքը մեզ դաս է տալիս մաթեմատիկա եւ մայրենի լեզու։ Իսկ հիմա որ դասարան եք հասել։ Ասա։ Օրինակ 4 տարի պարապում ենք գրատախտակով, հիմքը կավիճով, այն որ սիրում այդ հիմքը դնել։ Մենք տատիկս էլ էր պարապում, հիմա տատիկս դուրս է եկել, մնացել ենք երեխաներով, ես եւ մայրիկս։ Այսինքն ճիշտ եմ հասկանում, որ տանը դասասենյակ է սա, չէ՞։ Այո, իր սենյակը տատիկիս տանը ունի դասասենյակ, գրատախտակով, գրքերով, սիրուն պարապում են Դուք երբ խելոք նստում եք դաս եք անում։ Այո, ոնց որ երեխաներ, ու ավելի լավ է այդպիսի բաներ սովորենք, ավելի լավ է, որովհետև ավարտել ենք, չէ, բայց չենք հիշում, ես անկեղծ եմ ասում, բաներ կա, որ հիշում ենք, բաներ կա, ոչ, բայց իր միջոցով ես ուրախ եմ, որ կարողանում ենք մեր ժամանակը այդպես վատնել, որովհետև ես էլ ինքս հեռախոս չեմ սիրում, այսինքն մեզ պետք է հեռախոս, մենք շատ զբաղված ենք լինում գործերի առումով, բայց Արտուրիկս նոր է սկսել հեռախոսով օգտվել, մինչ այդ հեռախոսով ընդհանրապես չէր օգտվել, այդքան չեմ կարծում, որ լավ բան է։ Ինչքան մեծանում ես, այն ավելի զգում ես, որ հեռախոսը տեն շատ կարևոր չի։ Միշտ հեռախոսի մեջ լավ բանել կա, պիտի լավ բաները գտնել, դու ոնց հասկացա այդպես ես անում։ Շատ համեղ է Հերմինե ջան սա։ Մեկ օգտագործում եմ հայաստան բանականություն եւ այնտեղից նոր նյութեր եմ փնտրում եւ նոր լուրեր, ճիշտ է, արհեստական բանականությունը մեր կյանքում կարևոր դեր չի խաղում, բայց եթե գործի համար պետք է, ես դա օգտագործում եմ։ Բրավո։ Շատ ճիշտ մոտեցում։ Արդեմ չես մի քիչ հայրիկի մասին խոսենք։ Ոչ։ Իհարկե որ։ Հայրիկը գիտեմ երկրում չէ եւ նաև մաման պապան առանձին են ապրում։ Այս դե բոլորը գիտեն, ինձ հետաքրքիր է, դա հեշտ է այդ փոփոխությանը, այդ առանձին ապրելուն դիմանում, թե ընկալել ես, ընդունել ես եւ այս իրականության մեջ ես։ Երկու տարբերակն եմ ես ընտրում, համ արդեն ընկալել եմ, որ մենակ մայրիկիս հետ ապրեմ եւ նաեւ չեմ ընկալել, որ իմ հայրիկս արտ երկրում է եւ ես մենակ իմ մայրիկիս հետ եմ ապրում։ Երկուսը հիմա չեմ կարող դա այտենց բացատրել։ Բայց ես հասկացա։ Բայց իր հայրիկը շատ լավ հայրիկ է։ Ես ինչքան էլ նայեք, ես չեմ սիրում մարդուն ինչ որ վատաբանել, ասել կապ չունի։ Իմ համար ցավ լինի եւ այլն, ամեն մեկս էլ պատճառ ենք ունենում բաժանության, դա նորմալ է։ Հերմինե ջան, կարծում եմ դա վատ չի։ Կարևորը որ խոստովանում ենք, չենք թաքցնում։ Եվ գիտեք, ինչ կյանքը շարունակվում է, եթե այդ մի պիրուտ չի ստացվել, որ մենք իրար չհամապատասխանենք, ես շատ հարմարվող մարդ եմ իմ տեսակով։ Մարդիկ տարբեր են լինում, չես կարող բոլորին ընդունել այնպիսին, ինչպիսին կան։ Ես ընդունում եմ այնպիսին, ինչպիսին որ հենց կան նրանք, իրանց տեսակով, բայց ես իրան շատ հարգում եմ, շատ սիրում եմ, որպես Արտուրի պապա, հայրիկ, այդպես ասեմ, ինքը շատ լավ հայր է իր երեխայի համար, անկեղծ եմ ասում, եւ մենք լավ ընկերներ ենք, վատ չի, որովհետեւ ես կապը ընդհանրապես չեմ կտրում, իրանք միշտ շփվում են եւ նաեւ տատիկ ունի, պապիկ շատ լավ, իրանք միշտ կապը կա, ես շփվում եմ, չեմ կցանկանա, որ ինչ որ, չգիտեմ, կյանքը ամեն բան կարող է պատահել, չես կարող ասել ինչ կլինի հետագան, բայց հիմա ներկապահին էսպես է ստացվել ու դա չեմ ասում վատ է կամ լավ է, ես իմ Արտուրին համ պապա եմ, համ մամա եմ, ինքը շատ լավ գիտի ու ես իր համար ամեն ինչ անում եմ, որ ինքը այդ պակասը հաստատ չզգա, բայց ինքն էլ իր տեսակետից անում ամեն բան, բայց որ գա անպայման Արտուրիկիս հետ լավ ժամանակ անցկացնի։ Իսկ հիմա հեռախոսով շփվել, խոսել, ստացվում է հայրիկի հետ, թե շատ զբաղված է։ Ստացվում է։ Ինչից եք խոսում։ Չգիտեմ, խոսում ենք թե ոնց է անցնում կյանքը Երևանում, ոնց է կյանքը անցնում Ամերիկայում։ Մի խոսքով չեմ կարող ասել, անձնական թեմաներ էլ կան, որը չեմ ուզում, որ հրապարակեմ։ Լավ, գոնե մի բանը հրապարակի։ Անեք դասարանի աղջիկներից խոսում եք։ Ոչ։ Լավ էլի Արտուր, ախր դասարան ինքան սիրուն աղջիկ կա հաստատ։ Հերմինե, ես չգիտեմ ինչի մասին են անգամ խոսում, ինքը այնքան փակ բերանի երեխա է, ես սիրում եմ, գիտեք, որ
բալիկները, առհասարակ տղամարդը առհասարակ ինքը փագանինում, ես սիրում եմ։ Ես չեմ սիրում, որ ամեն ինչ, ես շատ սիրում եմ այդպիսի մարդկանց, դա կարծում եմ ամեն մարդու բան չի, իսկ Արտուրս կարողանում է։ Եթե պետք չի, ես կարամ նաև նույնիսկ չիմանամ, չեմ սիրում մտնել, ինչ ասեց, ինչ խորհուրդ, չէ, դա իրանցն է, թող մնա իրանցը։ Ես այդպիսին եմ իրան դաստիարակել ու կարծում եմ ճիշտ է։ Արտուր, իսկ մաման շատ է հոգնում։ Այո։ Բա ոնց անենք, այդքան չաշխատի, այդքան չհոգնի, մի քիչ է կյանքը վայելի։ Ես իրեն միշտ առաջարկում եմ, որ ասում եմ, գոնե մի փոքր մի քանի ամսով գործի գնա, այդքան մի աշխատի, մնա տունը եւ հանգստացիր, բայց նա սիրում է միշտ աշխատել եւ իմ ասածին շատ բան տեղ չի դնում, որ այդ եմ ասում։ Դե ոնց դնի Արտուր ջան, այս աղջիկը որ չաշխատի, բա ոնց կլինի։ Չէ, ուղղակի ես սիրում եմ աշխատել միշտ։ Ես այդ իմ մեջ կապ չունի, կլինեմ որ տարիքում ես միշտ սիրել եմ աշխատել, ինքս կայանալ ինձանով մենակ։ Չգիտեմ, մեր տեսակն է երևի տենց, մենք ուժեղ ենք, ես այդպիսին եմ։ Սիրում եմ բեռ վերցնել, հոգնել։ Միգուցե դա մեր հայ կնոջը, մեր հայ կանայքը այո այդպիսին են, բայց կարծում եմ համ դա լավ է մի կողմից, համ վատ, բայց հիմա նաև Հերմինե ջան, ունեմ վոկալ դպրոց։ Այո, մենք դրա մասին անպայման։ Դու կխոսես այո, հատկապես վոկալ դպրոցի մասին, տեղի մասին, օֆլայն դասերի մասին անպայման վստահ եմ, որ մարդիկ ովքեր նայում են ցանկություն են ունենալու գրանցվելու եւ սովորելու։ Մեկ Հերմինե ջան, որ ես շատ էմոցիոնալ եմ, մեկ շատ եմ բարկանում, ոչ թե երեխայի առհասարակ էմոցիոնալ եմ, սենց պորտքում եմ, ինձ ասում է Սոնա ջան, հո դու գիշ չես։ Ասում ինքը մամա չի ասում է հանգիստ մնա, հանգիստ տեղի դու ժպտա, ասում եմ ինչի ժպտա, այ որ սենց մի քիչ դե պահա, մի քիչ բարկացած եմ լինում, սենց գժված։ Իրանքից մի քիչ ավելի ոնց որ կատակով ձեռը, չեմ ասում վատ իմաստով ձեռ առնել, կողքից այն որ իմ նմանակումներն են անում, իմ տեսակը, ես լավ եմ զգում, ես չեմ նեղում դրանից, ասում եմ Սոնա ջան, հո դու գիշ չես, ասում եմ, մի քիչ հանգիստ տեղի, մի քիչ ժպտա, մի ոչինչ, հոգնածես ոչինչ, ասա լավ է։ Ինքը տենց լավատես է, ես էլ եմ լավատես մարդ, բայց այն որ բահի տակ շատ եմ հոգնում, չեմ կարողանում արտահայտել, բայց դե այդ ամեն ինչը ժամանակավոր է։ Արտուր, խնդրում եմ, մի հատ կասես մաման ջղայնացած գժված վիճակում ոնց Մի հատ իմ նմանակումը անի։ Խնդրում եմ։ Թող անի, շատ լավ նմանակում է։ Խնդրում եմ, մի հատ մենք հիմա տեսնում ենք Սոնա Շահագեզյանին, կատախած, գժված, ջղայնացած, նոր տուն մտած, աշխատանքից հոգնած, մարդկանց վրա գժված վիճակում Արտուրի կատարմամբ։ Եկերատուն։ Ես կարող եմ պատմել։ Հա, բավոն։ Ինքը երբ գալիս է, ինքը ասում է, տունը մի թափեք, նոր եմ մաքրել, երեք այդքան թափեք, ես չեմ կարող ձեր հետևից մաքրել։ Իսկ ոնց ան հայում այդ ժամանակ։ Ինքը անում է շատ լավ, արա։ Ես գիտեմ։ Արա ամբողջը։ Մի հատ նայ, հիմա դու Սոնա Շահագեզյանն ես։ Դու Սոնա Շահագեզյանն ես, մտել ես տուն, տեսել ես սաղ քանդած, ավիրած, թափած, ամեն ինչը, որ ինքը առավոտից մաքրել, հավաքել, դասավորացել, վարի տված։ Մտար։ Ինչ եք այդքան թափում, ամբողջ օրը մաքրում եմ, էլի հերիքա թափեք։ Այս երեխուն ես տանել եմ, որ անուն պահի։ Ես չեմ կարող պահեմ այս երեխուն վայ։ Այս թութակինը բերել եք, մի հատ չի կարում բանանի։ Չի կարող խոսա։ Մի հատ գրան խոսալ սովորացրու։ Իսկ դու պիտի թութակի խոսեր սովորած։ Չգիտի ես երևի կամ Արտուրը։ Կամ եղել են դեպքեր, որ նա զբաղված լինի ուրիշ սենյակում, ես ուրիշ սենյակում դեռև լինեմ, ինքը ինձ ասի հն, բայց ես հələ վան ասած չլինեմ ընդհանրապես։ Ինչ է ասում։ Հն, ինչ ա եղել, ինչ էիր ասում, բայց ես բան ասած չլինեմ։ Ճիշտ է, այդ պայտա կալինում, ես երեխեն բան չասում, ինչ է, դա ավտոմատ է լինում, այ Արտուր։ Կամ օրինակի համար կարող է խոհանոցից կամ ուրիշ վայրից տեղը բան վերցնեմ, տանեմ սենյակ, որ օգտագործեմ, հետո մի հատ էլ ուրիշ բան վերցնեմ, ասի մի թափի այդքան, ես չեմ կարող հավաքեմ ձեր հետևից։ Բայց հիմա արի մի հատ անկեղծ էլի, խնդրում եմ, ես էլ երեխա ունեմ եւ ես գիտեմ ոնց է դա տեղի ունենում եւ ես Սոնայի կողմից եմ այս հարցում։ Ախր դուք մի բանը որ վերցնում եք, այդ տեղը դնել չունեք։ Մենք հո չենք ասում վերցրեք, մենք հո չենք ասում մի թափեք։
թափելն էլ է նորմալ, վերցեն, բայց դուք հետո չեք հավաքում։ Այո, ինքը իր հետևից օրինակ սիրուն հավաքում է իր գրքերը, բան, որ ասում եմ արդեն ոնց որ լուրջանում է ու հավաքում է, բայց ընդհանուր որ այդ թափում է, ես թափած չեմ սիրում։ Ես սիրում եմ ամեն ինչ ակուրատնի, իմ ընկերները կփաստեն դրա մասին։ Ես սիրում եմ մաքրությունը, այդ սիրում եմ պահել։ Հիմա ես այդքան զբաղվածության մեկտեղ սիրում եմ որ ամեն ինչ իր տեղում լինի։ Չգիտեմ, ես սխալ չեմ ամեն դեպքում։ Բայց իրեր կան, որ ես վերցնում եմ։ Ու դնում եմ։ Պետք է դա օգտագործել, տանեմ աղբի մեջ թափել, ինքը ասում է այդ ժամանակ մի թափեք։ Դա էլ կապ չունի նրա հետ, որ վերցնեմ տանեմ տեղը դնեմ։ Եթե օգտագործեցի արդեն վերջ։ Մի քիչ շատ եմ խոսում, ճիշտ ասում, տես, ես Այ, դու ասում եմ։ փնթփնթան։ Իմ տեսակը ասում եմ, մի քիչ ունեմ խոսալու այդպես խոսալու բան, բայց ոչինչ։ Դա ասում եմ, ես տենց դժվար մարդ չեմ։ Մամայի ամենալավ գիծը բնավորության որն է։ Որ ինքը իմ հետ ծփվում է, շատ նորմալ, հանգիստ, ինձ ասում է երբեմն կյանքս, այդ բնավորության գիծը։ Այն պահին որ ասում ա կյանքս երբեմն, այդ ժամանակ լավ բնավորության գիծ է դա, արտահայտվում է։ Հաճախ ասա էլի կյանքը։ Ասում եմ միշտ։ Դեռ ասում ա երբեմն։ Երբեմն չէ, միշտ։ Ես արտահայտում եմ իմ սերը, ես քո ես հանդեպ գիտեմ, եմ։ չէ, Ես իմ սերը չեմ իսկապես։ կարող պահել, կամ պիտի արտահայտեմ, կամ չեմ սիրում եմ որ պահում են, չէ, պիտի արտահայտեմ։ Ահա։ Իսկ դու մամային ինչ լավ բաներ ես ասում։ Ես էլ եմ նույն բաները ասում, երբեմն որ հոգնած ալինում, զայրացած ալինում, ես իրան շեղում եմ այդ զայրությունից եւ ասում եմ օրինակի համար մամ ջան, արի սա անենք, հերոսացույցի դեմը ֆիլմ դիտենք։ Գրկես մամային մի Ինքը շատ լավատես երեխա է, անկեղծ եմ ասում։ Ինքը թեթև է նայում ամեն ինչին ու ճիշտ անում։ Ես մի քիչ բարդ մարդ եմ էլի այդ բնավորություն։ Տեղ ոչ թե բարդ եմ ու մի քիչ տարբեր ենք մենք, ինքը ավելի ճիշտ է կարողանում միտքը հավաքել, ճիշտ է կարողանում կենտրոնանալ։ Ես չէ։ Ինքը դաժե ինձ խորհուրդներ է տալիս, ես ընդունում եմ։ Ես իր խորհուրդներով առաջ եմ գնում, անկեղծ եմ ասում ու ճիշտ։ Ես առաջարկում եմ մենք հիմա ավարտենք մեր նախուտեստը, անցնենք տաքուտեստին եւ շարունակենք զրույցը։ Սիրով։ Ինչ կասեք։ Սիրով։ Համաձայն եմ։ Ես էլ եմ համաձայն։ Պատրաստելու եմ խոզապուխտով, պանրով պաստա, ջեռոցով, ինքս են սաղ ջահելները անում, ես ձայնով։ Մեկը չստացվեց իմ մոտ։ Եռացող ջրին ավելացնում եմ աղ, մինչ եփվում է պաստան, ես կտրատեմ խոզապուխտը։ Թավան դնում ենք կրակին, ավելացնում ենք ձիթայուղ։ Ապակում ենք խոզապուխտը։ Քերում ենք պինդ սորտի պանիր, որը հալվող է, կարող եք իդեպ ձեր նախընտրած պանիրները օգտագործել։ Տապակվող ապուխտի վրա ավելացնում եմ քերած պանիրը։ Ավելացնում ենք վրան պաստայի արգանակը։ Սև պղպեղ ենք ավելացնում։ Եվ պաստան ենք վրան լցնում։ Էլ ինչ պաստա առանց պարմեզան պանրի, վրայից անում ենք պարմեզանը։ Եվ 180 աստիճան տաքացնում ենք ջեռոցը եւ մի 10 րոպե էլ ջեռոցում ենք պահում մեր պաստան։ Օ! Հրաշալի։ Ձյոներ երկն է երգում։
Ես չգիտեմ ինչու մտածեցի Արտուրը պաստա պիտի որ սիրի, Հենց որտեղ սա էլ սիրում բոլոր է։ երեխաները Սա շատ սիրում է են հենց։ սիրում, վայ իմ տղա։ Մի քանի տեսակի պանիր, խոզապուխտ եւ ջեռոցի մեջ հիմնականում Բավական։ պատրաստված։ Չուզեցի շատ այսպես fusion ինչ որ բաներ անել, fancy բաներ անել, որտեղ գիտեմ որ երեխաները երջանիկ են իրենց զգում པարզ մթերքներից, པարզ ուտելիքներից, ճիշտ եմ գուշակել։ Այո։ Ոյ ինչ լավ։ Ապրեք շատ։ Իսկ մաման պատրաստում, հա, բալես, թե չի հասցնում։ Մի քանի օր առաջ պատրաստել եմ։ Հենց մի քանի օր Իսկ առաջ։ ի՞նչ ա մի քանի օր առաջ պատրաստել։ Կդնենք լեցնենք։ Կարբոնարա։ Տես։ Ես ամեն ինչ պատրաստում եմ, շատ համեղ ձեռք ունեմ, անկեղծ, բայց եթե ուզում եմ պատրաստում եմ։ Ու շատ արագ եմ պատրաստում ամեն ինչ։ Կարող է մի քանի րոպեում սեղանը արդեն պատրաստ կլինի, որ եթե հյուրեր ունեմ իհարկե, ովքեր որ կցանկանան։ Հատկապես անսպասելի հյուրեր, եթե Թող գալիս կա, են, արագությունը արագություն, կարևոր է։ ամեն ինչ կա։ Քանի րոպե եւ բում։ Բրավո, Սանջան, մենք մեր պաստայի հետ կվայելենք սպիտակ տակար, կանգուն սորտի խաղողը, մի թեթև քաղցրահամություն ունի խաղողի սորտի հաշվին, բայց հրաշալի կհամադրվի մեր պաստայի հետ։ Շատ համեղ են, ես իսկապես վայելել եմ ու շատ հավանում եմ։ Այո, Ես տենց խմիչքների հետ ծեր չունեմ, բայց շամպան եւ գինի սիրում եմ։ 8 տարուց։ Անկեղծ շատ համեղ է, անկեղծ եմ ասում։ Ամեն ինչը տեղն է։ Ես օրինակ աղ չեմ սիրում, տենց շատ աղակեր չեմ, բայց շատ համով է։ Շնորհակալություն։ Ոնց հարթ։ Շատ լավ։ Լավն է, հա։ Եթե կարելի է ձեր թույլտվությամբ, իհարկե։ գիտեմ որ Արտուրն էլ դեմ չի, նախապես իհարկե մենք այս նուրբ պահը քննարկել ենք։ Ես կուզենայի Սոն խոսել քո երկրորդ նոր թարմ ամուսնության եւ սիրո մասին։ Արտուրս տեղյակ է եւ ես Արտուրից ոչինչ չունեմ թաքցնելու։ Ես միշտ չեմ փորձել եմ միշտ փակ բայել այս թեման, չխոսել, որովհետեւ ասել եմ ոնց որ անձնականն է, որովհետեւ ինքն էլ չի սիրում, իմ կողակիցը այդպիսի տղա չի, որ շատ սիրի սոցցանց է, ինքը իր գործով ապացուցում է ամեն բան, իր սիրելով, իր հարգանքով, իր տեսակով։ Ես ուրախ եմ շատ, Աստծո կամոք այդպես է ստացվել, ես ինչ որ բան չեմ պլանավորել, շփվում եմ, ունեմ սիրող մարդ, սիրող անձնավորություն։ Իսկապես Հերմինե ջան, սերը շատ կարևոր հիասքանչ բան է։ Եթե սերը չեղավ, մաքուր սերը, ճիշտ սերը, ոչինչ չես կարող դրա դիմաց անել։ Ոչինչով չես կարող առնել, անկեղծ եմ ասում, եթե այդ ամեն ինչը փոխադարձա փոխհարաբերությունների մեջ։ Արտուրս բնականաբար տեղյակ է, շատ սիրում է, ինքը այդ պակասը չի ընդհանրապես զգում, լրացվում է, կարող ենք էլ փաստել ու կարևորը որ իմ երեխայի հետ այո, ջեր մոտեցում, այո, ցուցաբերի, դա ինձանից էլ է գալիս, իմ բալիկից է եւ իրենից էլ։ Ես բավականին արդեն քանի տարի է որ նրա հետ մենք շփվում ենք, ապրում ենք միասին ու կարծում եմ որ հետագանը ցույց կտա։ Արդեն ապագան ես ոչինչ չեմ կարող կանխատեսել, բայց եթե Աստծո կամոք ճակատագրով Աստված ուզեց այդպես է ցանկացել որ ես լինեմ իր կողքին նա իմ, ուրեմն մենք համահունչ ենք իրար։ Մեկս մեկին անպայման մենք լրացնում ենք, որովհետև մենք համ շատ նման ենք իրար, համ պահի տակ լինում է որ շատ վիճում եմ, ես սիրում եմ, ես ոչ թե վիճող մարդ եմ, այլ ես մի քիչ ավելի խանդոտ մարդ եմ տեսակով։ Ես ոնց որ անձնակ իմ սոստվինիկ ոնց են ասում, սեփականատերը ոնց որ իմանայի, ես կարող եմ քեզ էլ խանդեմ, իմ բալիկին է, իմ մեջ էդի կա, էդի վատ բան չգիտես, ես այդ մի քիչ չգիտեմ, տեսակով մի քիչ շատ խանդոտ եմ։ Բա ոնց եք դիմանում։ Ոնց է քեզ դիմանում։ Չէ, ինքն էլ է խանդոտներ, չի որ խանդոտ չի, ուղղակի ինքը ցույց չի տալ, ինքը ավելի ասում, դե տղամարդ է իսկական, այն որ նաև սիրում է իմ համ տեսակը, համ ընդունում է, համ էլ կարողա չի ընդունում, որովհետև էլ եմ կրկնում, համ նման ենք, համ մի քիչ տարբեր ենք, սենց խառն ենք, բայց իրար հետ այդ համադրությունը շատ ճիշտ է։ Այո, որովհետև Աստծո կամոք մենք իրար հետ ենք, թե հետագան ինչ կլինի, չեմ կարող ասել, գուշակ չեմ որ գուշակել, միայն Աստված գիտի, եւ բայց կարևորը որ ներկայում ես ապրում եմ լավ, ուրախ եմ, իմ սիրտը հանգիստ է, չեմ կոտրվում, ես ոչ մի չեմ պահանջում, կարևորը լինենք առողջ, խաղաղ, մթնոլորտ լինի, այո, եւ երջանիկ, առհասարակ ամենակարևորը դա է։ Ու ձևականություններ մեր ընտանիքում չլինի։ Չեմ սիրում ձևականություններ։ Ինչն ես մամայի սիրած տղամարդու մեջ հավանում։ Ինչն է դուրդ գալիս։ Իր բարիությունը, իր ջերմությունը դեպի որ փոխանցում են մայրիկին եւ ինձ, եւ իր
ոչ ցուցադրական պահվածքը, որ նա չի սիրում շատ բարձրաձայնել, նա կարող է հոգու ներսում իր սխալը զգա, օրինակի համար կամ ինչ որ բան մտածի, որը իրեն դուր չի գալի, բայց շատ չբարձրաձայնի։ Կամ բաներ, որոնք պետք է բարձրաձայնել, որ հասկանա, որ դա սխալ է, կամ բաներ, որոնք պետք է չբարձրաձայնի։ Նայ, մաման դեռ շատ երիտասարդ է եւ նոր կյանք է սկսում եւ անշուշտ գուցե կուզենա։ Այո, դե լավ, վաղուց Չէ, կա հումորային է, իսկ։ Հա, ուզում ասեմ, որ բոլոր նախադրյալները կան, որ գուցե ուզենա եւս մի բալիկ ունենալ։ Ինչ կասես։ Նորից չէր ասում արդեն։ Ես համաձայն եմ այդ մտքի հետ էլի։ Մտքին, որ նոր բալիկ ունենա, բայց համ էլ համաձայն չեմ, որովհետև ես չեմ ուզենա, որ ինքն էլ երկի, ես էլ երկեմ, մայրիկս էլ երկի, սաղ ընտանիքով երկով ապրել։ Դու ասես որոշեցի, որ այդ երեխան պիտի երկի։ Ինքն էլ կարող է լավ սպորտսմեն լինի կամ բարի։ Ինքը երկի։ Այսինքն մասնագիտական խանդամոտդ։ Ես չեմ ուզում, որ աղջիկ ծնվի, եթե իհարկե բալիկի ցանկություն լինի, ես կուզեմ ավելի շատ տղա։ Ահա, այսինքն նախապայմաններ կան, պիտի լինի տղա, այն էլ ոչ երկող։ Բայց չեմ խոսալ, բայց այսինքն կարա լինի երկող։ Հա։ Չեմ հասկանում ոնց բացատրեմ, բայց դե կարա լինի երկող, ես իր այդ զույգեր կանեմ, ես երկեր եմ։ Քիչ համոզվում ես, բալես, հետո։ Ես արդեն 5-ից ավելի երգ եմ գրել հեղինակային, ոչ պրոֆեսիոնալ, իմ տատիկն է նվագել, Անահիտը, ու ես այդտենց երգում եմ եւ համացանցում տեղացում եմ այդ երգերը։ Ես գիտեմ, այ հիմա մենք իրար հետ կխոսենք հենց այդ երգերի մասին եւ քո համացանցում ակտիվ, ես գիտեմ որ դու նաեւ համերգներ ես բակում կազմակերպում, մարդկանց քո շուրջն ես հավաքում, մի հատ պատմի էլի տեսնեմ այդ ոնց եղավ, որ դու որոշեցիր որ դու էլ պիտի երգես։ Ես չգիտեմ ոնց եղավ, բայց մանրամասն փորձեմ պատմել եւ կարճ պատմեմ։ Ես երևի որ իմ մայրիկը միշտ երգել է, ես փոքրուց իր ձայնին հետևել եմ, միշտ լսել եմ եւ նմանակումներ փորձել եմ անել, իրպես երգել, նույն երգերը առաջ իր հարսիշոր երգն է երգում, որը արդեն շատ հայտնի երգ է, թե հարսի տները, որ իմ մայրիկս կատարում է։ Մի հատ իրար հետ կարող այդ երգից մի փոքր հատված երգեք։ Արի։ Ջերմակ է հարսիշորը, բայց առաստղի պես լուսավոր է, շնորհավոր է հարսիշորը, բայց Պսակը գլխիդ բախտավոր է, պսակը գլխիդ բախտավոր է, պսակը գլխիդ բախտավոր է։ լավ շարունակեմ պատմությունը։ Հատուկ Հերմինեի համար։ Շնորհակալություն։ Փոքր ժամանակ երգում էի այդ երգը եւ շատ տարատեսակ երգեր, որոնք ուրիշներն էին երգում եւ իմ մայրիկս Ինքը միայն իմ երգերը չի լսում, մեր էստրադայում, մեր շոու բիզնեսում կան երգեր, որ նաև լսում է, հետևում է, սիրում է ու ամենակարևորը ճաշակով շատ կարևոր է, ճաշակով երգեցողություն ու ճաշակով երաժշտություն արա, սիրում, ունկնդրում, լսում։ Ես սիրում եմ դասական ոչ, էստրադա, փոփ, ջազ, ժողովրդական, շատ եմ սիրում այդ ամենը։ Լավ, շարունակեմ։ Ես որ փոքր ժամանակ երգում եմ արդեն ասացի, հետո մեծացա ու 4-5 տարեկանից մոտավոր չեմ հիշում, ես սկսեցի բակերում երգել։ Համերգներ տալ, իմ մայրիկի երգերից թերթերը վերցրեցի եւ գնացի, չէի հասկանում ինչ էր բառերը, ինչ է երգում, բայց ես ոնց նայում եմ երգում էի տենց։ Հետո որոշեցի, որ պետքա շարունակեմ իմ երգեցողությունը ավելի շատ աշխատեցքով վրա, այո։
ավելի շատ աշխատեցի իմ ձայնի վրա եւ շատ եմ սիրում երգել, կապ չունի տխուր, սիրային, թե ժողովրդական եւ այլն եւ այլն։ Լսի, այսինքն այս դուրս ես գալիս բակ, նախապես հայտարարում ես ինչպես տեսել եմ քո համերգի մասին։ Ասում ես այսինչ օրը, այսինչ ժամին, այսինչ հատվածում ունենալու եմ համերգ։ Այո, ես TikTok-ում եւ Instagram-ում տեղադրում եմ։ Հետո տեղադրում եմ պաստառը եւ բոլորը իմանում են պարզ է 5 հոգի այդքանից ավել չեն կարող, բայց եթե ես դահլիճում արդեն մանկական սրճարաններում պլանավորում եմ այս տարի ամառը մի քանի հատ համերգ դնել։ Այո, մանկական։ Կգան բոլորն էլ։ Ովքեր որ կարծում եմ բոլորն էլ կգան։ Իսկ այդ համերգներին օրինակ տոմսեր վաճառվում են, թե չէ։ Ինքը անվճար է երկու։ Անվճար։ Բոլորը գալիս են, լինում է որ տալիս են, մենք բարեգործություն ենք անում, լինում է որ չի, ասում եմ արճան, անվճար երկի, ոչինչ, եթե Կապակի, կարծում եմ որ պետք չի, այո, բայց չի, ինչ որ մեկից գումար վերցնել։ Գումար կորզելով ես համերգ։ Իհարկե ինքը երկելա շատ համերգներում, բեմերում իմ հետ մրցանակներ աստացել, այսինքն ես չեմ ստիպել, որ իմ երեխան անպայման պետքա, որ իմ երեխան է, պետքա երկի, ոչ, ինքը արժանացել է այդ մրցանակին, որովհետև իսկապես ինքը ունի այդ տաղանդը, այդ շնորհը ինձանից է վերցրել, Աստծո տված, եթե իմանա այդ չուներ, ես ինչքան էլ որ մոտիկ լինեմ իմ ընկերների հետ, կազմակերպեն միջոցառումներ, համերգներ, ինձ հետ միշտ գալիս է, երբեմն որ լինում է, ստացվում է, գրեթե միշտ, ես չի ասի, որ երկի, այսինքն իրան շատ սիրում են, հավանում են, ընդունում են, ուզում են, որ Արտուրը հենց լինի, ուրախանում են իր այդ տեսակով, իր ձայնով, դրա համար էլ ես սիրով թողնում եմ, որ երկի։ Ես իհարկե իր հետ պարապում եմ նաև վոկալ, ու ինքը արդեն այս տարիքից արդեն բավականին է, որ կարող է լավ կարա երկի, հետագայում կարա լավ առաջ գնա։ Ուզում ես երգիչ դառնալ։ Այո, Բա քեզ չի վախեցնում, այդ էի ուզում ասել, բա քեզ չի վախեցնում այն բարդ ճանապարհը, որ մաման անցնում է ու անցել է։ Ես սիրում եմ բարդ ճանապարհների միջով անցնել եւ դա իմ մոտ շատ լավ ստացվում է, որ ես մեծանամ անպայման ուզում եմ երգիչ դառնամ, կամ կարող է երգիչ չդառնամ, ես ապագան չեմ կարող ներկապային գուշակել, հենց մեծանամ ես պետք է նոր որոշեմ, թե ինչ մասնագիտություն ընտրեմ։ Բայց որ մտածում ես օրինակ երգիչ դառնալու մասին, դու տեսել ես, չէ՞, մաման ինչքան բարդ օրեր ա ունեցել, ինչքան պայքարել անընդհատ, որ իր տեղը ունենա, իր դիրքը, եւ նույնիսկ հիմա, երբ վստահաբար նա իր տեղը ունի, միևնույնն է կողքից այնքան շատ են տարբեր էներգիաները, որ պիտի դիմակայես այդ ամեն ինչի։ Դա քեզ չի վախեցնում։ Ես կօգնեմ, Շատ անգամներ վախեցնում եմ։ Ուզում նաև խոսալ մի թեմայից, որ մարդկանց դուր չի գալի լավ արվեստը, մարդկանց դուր է գալի այն բանը, որը կատարում են վատ, չեմ սիրում ոչ մեկին վիրավորել, ինձնով բարձենալ, ես սիրում եմ շատ համեստ լինել, ես գայուն եմ, Եվ ինձ փորձել եմ, որ իմ մեկնաբանություններում վատ բաներ գրել, բայց ես դրանից իմ սիրտը չի կոտրվում, ես առաջ եմ գնում անհամարանքով, շատ շնորհակալ եմ այն մարդկանց, որոնք ինձ միշտ ոգևորում են, Նաև շնորհակալ եմ այն մարդկանց, որոնք վատ մեկնաբանություններ գրելով ինձ ավելի են բարձրացնում վեր։ Լինում են դեպքեր, որ այդ կոմենտը խոսում է իրենց մասին։ Այո, իրենց վատ տեսակի մասին, արձան, ոչինչ, Եթե իրանք գրեն ու մի բան է, որ լինի ճիշտ, ես դա կընդունեմ։ Ես երբեք չեմ ասի, չէ, սա է մեղավոր, ես երբեք մեղավոր չեմ։ Տենց բան չի լինի երբեք։ Սոն Արտուրը որ խոսում է 10 տարեկան է, բացի այդ, բայց ես նրա նարատիվի, նրա խոսքի մեջ հասկանում թե որքան մեծ է ազդեցությունը քո եւ քո մտածելակերպի, որտեվ ինքդ էլ տարիներով ես միշտ լսել եմ այն մասին, որ մեր զրույցներում, հանդիպումներին, քո հարցազրույցների ժամանակ, որ ինչքան շատ են այդ արտաքին
ազդակները, որոնք փորձում են մարդուն խեղճացնել, ընկճել, ցած նետել, բայց դու չես Դու ինչ ընկճվում։ դու էլ ինքդ Եվ ես լավ հասկանում եմ, գիտես, որ քո բնագավառում շատ Արտուրը կան։ լավ վերցրել է։ Այո։ 10 տարեկան է, բայց արդեն այնպիսի բաների մասին է խոսում, ոնց որ քո ամբողջ ճանապարհը քեզ հետ Դե ինքը իսկապես արդեն անցած գիտի, լինի։ այո, այդ տեսնում է Ինձ այդ է երեխան։ հետաքրքիր, ինչպես է այդպես ստացվել։ Հերմինե ջան, մենք առողջ քննադատություններին կողմ ենք։ Երբևից էլ մենք fake edge-երին կողմ չենք, որ fake edge-երով ինչ որ հիմարներ, ասենք ժողովուրդը հավես չունի այդքան նստի գրի, հատուկ մի կույտ կա, որ նստում գրում են, բայց լավն էլ պետքա գրեն, վատն էլ, դրանից չենք ներվում։ Չեն կարող բոլորին սիրել կամ չսիրել։ Իսկ եթե հաճախ դու ասում ես նախանձողների մասին եւ այլն, ինձ հետաքրքիր է դրանք կոնկրետ մարդիկ են, որոնց դու գիտես, թե դա այսպես հավաքական կերպար է։ Ես բոլորին էլ գիտեմ, հաստատ ինձ իմացող մարդիկ կիմանան, այդ մարդիկ կլինեն, ովքեր է որ կնախանձեն կամ չեն հավանի, կարող են գրել, ինչու ոչ որ բոլորին չեն սիրելու կամ ասեն գնահատեն կամ չգնահատեն կամ չսիրեն։ Արտուրը ասին երեխայի հետևից պետք չի գրել, երեխային։ Թող մեր հետևից ուզում են ով ուզում է թող գրի, մենք ես դրանով էլ ավելի եմ կայանում, ես արհամարում եմ եւ առաջ եմ գնում, որ ու թողնում եմ Աստծո վրա, ես ոչինչ չեմ անում, չէ, հիմա արդեն էլ այն ժամանակ կարողա շատ խոսեի, շատ ասեի այս թեմաներից անդադ պատասխան տալ, բայց չէ, հիմա փառք Աստծո չեմ տալիս ոչ մի պատասխան, բայց որ իմ երեխան չար հասարակ։ Ինչ որ մեկի երեխայի մասին, որ ինչ որ նստում են նախանձաբար ու չար ու երեխաներն են գրում։ Ու ունենց այնպեսի, որ անդաստիրակ են, որ գրում են էլ ինչ խոսես, ինչ ասես, ինքը լավ բան անում, ինքը շատ լավն է իր մտքով, իր տեսակով, եթե վատ բան անի, ես նախ թույլ չեմ տա, սոց կայքեր չեմ ցանկանա ինքը մտնի, եթե կեղծ, պիղծ վայրը դուրս չի գալիս, անկեղծ եմ ասում, ես էլ որ մաքսիմալ հեռու եմ մնում։ Բայց վերահսկում ես սոցցանցերը։ Այո, վերահսկում եմ, եթե մի բան քո դուրս չի գալիս, ասում ես հանի, ասում եմ, այո, ես լավ հետևում եմ, ես ինքն էլ շատ հասկացող երեխա է, գիտեք, որ ամեն ինչն էլ ինքը շատ ինձանից լավ գիտի, ոնց անի այդ ամենը, ես առողջ քննադատությանը միշտ կողմ եմ, Հերմինե ջան։ Ես եթե բան ունենամ մեկին գրելու, ես իմ էջով կգրեմ։ Ես չեմ վախենա։ Դա էլ խոսում է իմ մասին, բայց ես կյանքում ինչ որ մեկին չեմ նախանձել, ես ինչ ունեմ ինչ որ մեկին նախանձելու։ Ես ոչինչ ինչ ունեն իրանք, որ ես նախանձեմ։ Այսօր միայն կարող ես լավ մարդուն նախանձել, առողջ մարդուն, որ լինի միայն խաղաղություն։ Դրանից այն կողմ ես ինչ որ մեկին կյանքից մեջ չեմ, բոլորն էլ ինձ նախանձել, շատ մարդիկ կան, որ նախանձում են, չարանում են, ես շատ լավ գիտեմ ովքեր են։ Դե որովհետև ես ինքս ինձանով եմ առաջ գնացել, Հերմինե ջան, դա շատ բարդ է, դու էլ կփաստես, դու էլ ինքդ գիտես ձեր բնակավարում ինչքան դժվարություններ կա, եթե դու ամեն ինչը անում ես սիրով ու քո միայնակ, քո ընտանիքով դու առաջ ես գնում, քեզ ոչ մեկ չի օգնում, դա շատ բարդ է իրականում, դա պետքա շատ ուժեղ լինես։ Դրա համար էլ նախանձում են, ես ունեմ այսպիսի լավ բալիկ, ունեմ լավ ընտանիք, ունեմ ձեզպես լավ մարդիկ, չգիտեմ, ես միշտ լավատես եմ։ Բրավո։ Ինձանով ստեղծում եմ ամեն բան։ Իմ տաղանդը ոչ մեկ չի կարող ինձանից վերցնել, դա միանշանակ։ Դրա համար կարող են նախանձել, բայց ես ինչ որ մեկի հաջողությունը որ տեսնում եմ, ես չեմ նախանձում։ Դա անգամ շնորհավորում եմ։ Բայց եթե ինչ որ մի բան չհավանեմ, կարամ ես էլ ինքս գրեմ, բայց ոչ թե մարդուն վիրավորեմ, դա այլ բան է։ Բայց որպես մասնագետ ես էլ չէ, կարող եմ նույնն էլ ինքը գրի իմ տեսակով, Սոն ջան, այստեղ սենց է բանա, ես ընդունեմ։ Ես այնպես չի որ ասում եմ, չէ, ես վсё անում եմ, վերջ, ես այնքան մարդկանց կարծիքներ եմ ընդունում, բայց որ ճիշտ է դա այդ ամեն ինչը քննարկվում։ Կարող եմ շարունակել։ Դու շարունակիր եւ մենք գնանք իրար հետ արագ քաղցրավենիքը պատրաստենք, մաման էլ մեզ պատմի վոկալ դպրոցի մասին եւ շարունակենք։ Որտե մամատ է ուշանում, ոչ թե ես։ Արի անկեղծ բոլորին խոստովանենք։ Որ այսպեսի լավ զրույց չէի ունեցել, Հերմինե։ Լավ, գեղեցիկ զրույց էր։ Ամեն ինչի մասին խոսեցինք։ Այո։ Քո հաղորդումից է գալի, քո տեսակից նաև փոխանցվում է մեզ։ Շնորհակալություն, շատ հաճելի է լսել։ Այո, միտքը տարսա, Արտուր ջան։ Մարդիկ տարբերվում են միմյանցով, մարդիկ շատ տարբեր են, թե զգայարաններով, թե մտածելակերպով, թե իրենց շարժուձերով եւ արտաքինով, շատ բաներով են տարբերվում իրանցից։ Դիմացինդ հետ վարվիր այնպես, ինչպես կուզեիր, որ դիմացինդ քեզ հետ վարվեր, այդպես ոսկե կանոն կա եւ ես դա միշտ իմ ուղեղի մի մասում ընկալում եմ եւ կարող է ես ինչ որ մեկին տեսնեմ, ասի Արտուրը նա է սիրուն է այս բանը կամ ես եմ սարքել գեղեցիկ է ստացվել, ես մտքում եմ ասեմ ոչ, բայց կարող է ես պետք է իրան ոչ թե վիրավորեմ, այլ ընդհակառակ ասեմ, հա, շատ սիրուն է, բայց ես իմ մտքում մնա, որ
ոչ թե սիրունը, այլ վատը։ Ես չեմ սիրում վիրավորել ոչ մեկին, նորից եմ կրկնում ու միշտ պետք չէ որ անկեղծանալ, դեմ ասել, ինչ որ մտածում ես, դրա պատճառով կարող է հարաբերությունները իրարից կտրվել։ Այո։ Բաժակի Ճաքը։ ապակուպես ճաքել։ Ինչքան որ ճաքի, մի օր պրծնելու է այդ հարաբերությունները։ Ես կարող եմ այսքան մանրամասն։ Դե հիմա ինձ հետ վարվիր այնպես, ինչպես ես եմ ուզում քեզ հետ վարվեմ։ Պատրաստիր ինձ հետ քաղցրավենիք, որտեվ ես էլ քեզ եմ ուզում քաղցր բան հյուրասիրել։ Շնորհակալ եմ, շատ համեղ էր։ Մի փոքր էլ ձեզանից ժամանակ կվերցնեմ, որտեվ մենք միասին կպատրաստենք մեր դեսերտը եւ ձեզ կճանապարհեմ։ Սիրով։ Ես մաղթում եմ, որ ձեզանից յուրաքանչյուրը ունենա տուն, որտեղ աղմուկը մնում է դրսում, իսկ լռությունն ու հանգստությունը տան ներսում է։ Իսկ դուք գիտեք, չէ, որ տան լռությունը, ջերմությունը ապահովում են մեր պատուհանները։ Եթե դուք ունեք որակյալ պատուհաններ, որոնք էներգիախնայող են, որի արդյունքում դուք շատ էլեկտրաէներգիա կամ գազ չեք օգտագործում, որ տաքացնեք տունը, ձայնամեկուսիչ է եւ կարողանում է ձեզ դրսի աղմուկից ազատել, ապա ես վստահ եմ, որ դուք ձեր տանը զգում եք ապահովություն եւ ջերմություն։ Հիմա կդիտենք միասին մի տեսահոլովակ, որտեղ դուք կվայելեք ամեն մի վայրկյանը եւ կունենաք այն նույն զգացողությունը, ինչ որ ես։ Ու եթե հետևեք իմ խորհրդին, ապա անպայման դուք էլ ձեր պատուհանները ձեռք կբերեք Վալան գրուպից եւ կզգաք ձեր տանը շատ երջանիկ։ Արտուր, մեկ վարքյան։ որ ուրիշ հեռախս մեջ է նայում։ Դասերը տեն։ Րոպե։ Ուզում ես բլոգինգ անես։ Րոպե։ Ահա, հանգիստ արա, իմ հաղորդումը։ Բանը, ես էս հատնայինները ուղարկեցի։ Ես ուղի 5 անցկեց կգամ ձեր մոտ։ Շատ բարի։ Մենք հիմա Արտուրի հետ ստեղծագործելու ենք այստեղ եւ լսելու ենք հավաք ուշադրությամբ քեզ, որովհետեւ ինձ մի քանի բան կա, որ շատ հետաքրքիր է, արդեն նեղ ստեղծագործական քո կյանքի մասին։ Բայց մինչ այդ մի հատ Արտուրի հետ հասկանանք։ Նայ, ուրեմն ինչ ենք անում։ Ազատություն ենք տալիս իրար։ Մենք ունենք, ահա այսպիսի բուրգերի փոքրիկ հացիկներ, քանի որ աշխարհի բոլոր երեխաները բուրգեր սիրում են։ Ես որոշեցի, որ մենք այսօր կպատրաստենք քաղցր բուրգեր։ Քաղցր բուրգերի մեջ կդնենք պաղպաղակ, մրգեր, սոուսներ, բայց ազատ ենք։ Ով ոնց ուզում է թող սարքի։ Մենակ արի մեծ չունգա անենք, տերենք մամայի համար ես եմ սարքում, թե դու։ 3-ից, մի րոպե, 3-ից թե 1-ից։ 3-ից։ 2-ից։ Չէ, Չէ, 3-ը լավ է։ Չունգ։ Նորից, դանդաղ ես անում։ Դավայ։ 1-0, նորից։ 2-0։ 3-0 դու ես սարքում մամա այդ բուրգերը։ Քո հեռախոսն է։ Արջան, մի հատ անջատի։ Ոչինչ, տենակով է։ Կարող ես մատ։ Կամ օրիմա չեմ կարող խոսամ, տեղ եմ եկել կներես, որ շուտ եմ անջատում, կգրեմ, հա։ Լավ, կամ ջան։ Okay, մամայի բուրգերն էլ ես սարքում, իմը ես եմ սարքում, դու մամային ու քոնը։ Թող սարքեք քոնն էլ ինքը, ինչ կլինի։ Հա։ Լավ, սարքեք, երկուսը սարքեք։
Մտածեմ։ Չէ, Լավ, քոնը ինքը- ես եմ սարքում։ Այո, ինքն էլ իմը։ Ահան հա։ Դու իմն ու մամային է։ Այո։ Ընտիր, всё, դե գնաց։ Բայց հացը մենակ ես կտրեմ, որ քո մատիկները չեն պետք։ Ես կարամ կտրեմ։ Հաստատ։ Նայ, հանկարծ չվնասես քեզ։ Okay, Սոն, Ջան։ մինչ մենք զբաղված ենք այստեղ կենցաղային, բայց մի փոքր ստեղծագործական աշխատանքով, ինձ հետաքրքիր է քո դպրոցի մասին տեղեկություն ստանալ։ Որտեղ է, ինչ դասեր ես անցկացնում, ովքեր կարող են լինել այդ դպրոցի շրջանավարտ, սան, մի քիչ պատմի, տեղյակ լինենք։ Արաբկիր համայնքում է, Արամ Խաչատրյան, եւ ուզում եմ ասել, որ նաեւ on-line եմ պարապում, տանել եմ պարապում, շատ անկախատեսել է իմ պարապմունքները, որովհետեւ միայն դպրոցում չեմ, տանել եմ պարապում, կրթում եմ on-line եւ իհարկե ինձ մոտ են գալիս եւ այո, երաժշտական ինքը ավելի վոկալ դպրոց է։ Երաժշտական չի, որովհետև շատ ճյուղեր չունի մասնագիտացված, այսինքն միայն կրթում եմ վարժություններ, վոկալ, որ ես ավարտել եմ, կարող եմ ինձ թույլ տալ դասավանդելու, իրավունքներ ունեմ եւ երգերի վրա ենք փորձում երեխաներ կան, որ Հերմինե ջան իրանք իսկապես լավ երգում են, ուզում են շարունակեն, ես էլ որպես հանդիսանում եմ ուսուցչուհի, որ նրանց ավելի տեղ տամ, ավելի զարգացնեմ, ավելի կրթեմ, ավելի ճիշտ երգեցողությամբ զբաղվեն նրանք իմ միջոցով։ Երեխաներ կան ուղղակի սիրողական են գալիս, տարիքային սահմանափակում չկա, որովհետև կարող է նաև 30 տարեկան ցանկացողներ լինեն, կարող է փոքր, կարող է ավելի մեծ, ու ունեմ իսկապես տաղանդավոր երեխաներ ու դրա համար համ շատ ուրախ եմ ու հպարտ եմ, որ ունեմ այդպիսի բալիկներ ու նրանք էլ սիրով են պարապում ինձ հետ։ Ես պահանջկոտ եմ, բայց բարդ մարդ չեմ այդ process-ի հետ կապված։ Որպես ուսուցիչ։ Այո, բայց շատ պահանջկոտ եմ, ուզում եմ, որ իմ այդ ամեն ինչը գնահատվի։ Նախ առաջերտին ինձ հարգեն, որը որ կա բնականաբար, որպես երգչուհի, որպես սովորական մարդ տեսակ եւ իհարկե որպես այս պարագայում արդեն ուսուցչուհի։ Իսկ ընդունելության ժամանակ հատուկ վարժանքների միջոցով ստուգում ես ունակություն ունի մարդը թե ոչ, թե ով ուզում է երգել, կարող է այդ հնարավորությունը ստեղծել։ Նախ Հերմինե ջան, ասեմ, որ օֆիցիալ դեռ բացում այդպես չեմ արել, բայց անպայման անելու եմ։ Եվ ուզում եմ ասել, չէ, եթե տեսնեմ երեխան շնորհ չունի, տաղանդ չունի, ռիթմի զգացողություն չունի, ես չեմ պարապի։ Հանուն, ասենք, ես չեմ նայում արդեն կլինի գումար, չի լինի գումար, որովհետև փողզիջումների եմ գնում, բոլորի հետ հարմարվելով, այսինքն երեխաներ կան, որ շատ ցանկանում են կրթվել ինձ մոտ սովորել, բայց չեն կարողանում շատ վճարեն։ Երեխաներ կան, որ պարապում եմ, այն որ շատ, այն որ կարող եմ ասել, իրենց շատ բաներ անգամ նվեր եմ անում իմ կողմից, ես այդ տեսակն եմ ու չեմ կարող մտածել, որ չէ, դա ուղղակի բիզնես է, դա գործ է։ Ոչ, դա ուղղակի նաև բարեգործություն է։ Տեղ-տեղ լինում է, որ բարեգործություն էլ է լինում, որովհետև ես իմ ժամանակից շատ եմ վատնում ու շատ էներգիա եմ ծախսում եւ առհասարակ վոկալը պարապում են 20-ից 30 րոպե։ Ես մի քիչ շատ եմ պարապում, օրերը շատ եմ կանչում, որ իմաստ լինի։ Որ տեսնեմ ինչ եմ տալիս այդ երեխաներին։ Բայց եթե երեխաներ կան, որ իրանք իսկապես չեն կարողանում երգել, ձայն չունեն, ես չեմ պարապում, բայց կան, որ նաև ունեն, ուղղակի ճիշտ չեն երգում։ Ու հիմա այնպիսի երեխաներ ունեմ, որ կրթել եմ, ու հիմա տեսնեք ինչպես են արդեն կարողանում իրանք երգել։ Մի աղջիկ ունես, այդ ինչ լավ է երգում։ Հա, ունեմ, բալիկներ ունեմ, երեխաներ կան, բավականին պրոֆեսիոնալ, տաղանդավոր շնորհն ունեն, ուղղակի պետքա պարապել, է պետք, այնուհետև Հերմինե ջան կլինեն նաև համերգներ, ինչ որ կկարողանամ կանեմ երեխաների համար, կլինեն արդեն դիպլոմներ, մրցանակներ, դա ուղղակի վաղ է դրա մասին խոսելը։ Պետքա հիմա պարապենք, արդյունքը հասկանանք, որ հետագայում արդեն շատ անկրկաններ կան, անելիքներ։ Սոն, ինձ գիտես ինչն է զարմացնում, ուզում եմ հասկանալ այդ մեթոդը։ Ինչպես են on-line պարապում։ Ինչ է նշանակում on-line վոկալ։ Շատ դժվար է։ Հերմինե ջան, ասեմ, որ ես հենց ինքս եմ պարապում, այսինքն իմ անվան տակ ուրիշը չի պարապում։ Ես ինքս եմ պարապում։ Դա արդեն շատ պատասխանատվություն է, արդեն դա պլյուս է ու շատ բարդ է։ On-line շատ բարդ է պարապելը, բայց կարողանում ենք պարապել։ Ինձ մոտ ամեն ինչ ստացվում է, ինձ մոտ այդպիսի բան չկա, որ չստացվի։ Եթե ես հիմքը դնում եմ, նպատակը դնում եմ, առաջ եմ գնում։
Հրաշալի։ Կարողանում եմ այդ ամեն ինչը անել։ Սիրով եմ անում։ Ինչքան էլ հոգնած լինեմ, բարդ լինի, դժվար, բայց հետո արդեն Հերմինե ջան, կընդլայնեմ իմ դպրոցը, արդեն այլ առարկաներ կլինեն, այն մասնագիտացված գործունեություն կցավանեմ։ Ահա։ Վերջերս տեսահոլովակ նաև թողարկեցիր, զուգերք էր։ Այո, նախանցյալ տարի եմ ունեցել գեղեցիկ տեսահոլովակ եւ այս տարի էլ ունեցա եւս մեկ գեղեցիկ զուգերք։ Ես ուզում եմ մի հատ Արտուրին ցույց տալ իր բուրգերը, որ իր համար եմ պատրաստել։ Շնորհակալ։ Հավանեցիր։ Սա քոնն է, հիմա կվայրես։ Օ, այստեղ տեսնում եմ մի հատ ճոխ բուրգեր մեզի համար։ Թմբլիկ։ Փոքր, բայց թմբլիկ։ Օ, որը ումն է։ Սա ձերն է, Իրանս։ Մամայինը նա է։ Okay, ես հեսա մեզ ուրեմն հատուկ կնախապատրաստ եմ մատուցում։ Արդեն ավարտել ես։ Այո։ Ուզում ես մերի վրա այլ ելակներ դնենք, որ գեղեցիկ լինի։ Կա։ Ինչ կասես։ Կցանկանայի։ Կցանկանայր։ Ահա, 1 եւ 2։ Որն էր մամայինը։ Մամայինը Այդ մեկն էր։ Չէ, ոնց, դա մամայինն է, ոնց չկա։ Դե, Դավեց չկա։ Մինչ դու սկսես քո բուրգերը, ես մամային ու իմը կմատուցեմ։ Ինչ կասես։ Խոսում էինք այն մասին, որ զուգերք ես թողարկել, կխնդրեմ հիմա մի փոքր պատմես։ Զուգերքը իրականում ստացված է տարբերվող, որովհետև դասական երգչի հետ եմ երգում Հերմինե ջան։ Մնայուն արժեք, մնայուն ստեղծագործություն, այդպիսի բան չի եղել այստեղ դեռ։ Ես երգում եմ ավելի էստրադային, ինքը բավականին էլի տաղանդավոր երիտասարդ է, դասական երգիչ է, նաև օպերայում է երգում, աշխատել է, Գառնիկը իմ սիրելի, իմ լավ ընկեր եւ ստեղծագործությունը այդ ամեն ինչի հեղինակը Նարինե Զարիֆյանն է, ով ինձ դասավանդել է նաև կոնսերվատորիայում։ Իմ մի շարք ստեղծագործությունների հեղինակ տիկին Նարինե Զարիֆյանը, այդ ամբողջը սիմֆոնիկ է եղել Հերմինե ջան։ Կենթանի հնչողությամբ սիմֆոնիկ գործիքավորումը շատ բարդ է իրականում եւ ուղակի գործ չենք արել ենք մնայուն լավ արժեք ու բարդ ստեղծագործություն է ինքը։ YouTube-ում հասանելի է քո բոլոր էջերում, բավականին լավ պատմում, նոր եմ թողարկել ու կարող են նաև դիտել, վայելել, երգը կոչվում է Քեզ հետ քեզնով։ Քեզ հետ քեզնով։ Հիմա ես քեզ հետ բուրգեր եմ փորձելու։ Արի փորձենք, Սոն։ Մի քիչ այսպես էկզոտիկ բուրգեր է, ինչ խոսք, էկզոտիկ բուրգեր է, բայց իսկը պետք է հետաքրքիր լինի։ Փորձենք։ Բայց շատ համով է։ Շատ համով է։ Ուղղակի Բայց բան չի։ իսկականից շատ համեղ է։ Ես ինչը կային եմ ասում։ Բա որ հացը մի քիչ խրխրթան դարձնենք, բայց Շատ շատ լավ է, շատ համով համեղ է։ է։ Ապրես, շատ լավ համադրություններ ես արել։ Համեղ է։ Cheesecake պաղպաղակն էիր դրել, հետը դրել էիր կարամելի սոուս, Եվ բանան, ելակ, բանան։ իմը ելակով էր, քոնը Բայց բան շատ էլի լավ, շատ շատ իմն էլ համեղ էր շատ համով։ Համեղ է, չէ՞ արդ։ Սոն, արի մեկ անգամ եւս երկի անունը, զուգընկերոջ անունը Այո։ հիշեցնենք եւ մարդկանց ասենք, որ փնտրեն բոլոր հարթակներում։ Թող փնտրեն Քեզ հետ քեզնով Տիկին Զարիֆյանի գեղեցիկ ստեղծագործությունը, կատարել ենք մեծ աշխատանք, ռեժիսորական գեղեցիկ լուծումներ, օպերատորական եւ իհարկե ամեն ինչը իմ տեսքը, այդ կերպարները, երաժշտությունը, ձայնագրությունը, այդ գործիքավորումը ամբողջը սիմֆոնիկ նվագախումբ, դա արդեն մեծ պլյուս է։ Կարող են դիտեն, վայելեն Քեզ հետ քեզնով, ես եւ Գառնիկը միասին գեղեցիկ զուգերք ունենք։ Ու անակնկալները դեռ այսքանով չեն սահմանափակվելու, շատ անակնկալներ կան առջևում։ Ես էլ կուզեմ մի հատ բան ասել։ Այո։ Ես էլ եմ նոր երգանել։ Ուզում եմ իրանք էլ դիտեն ժողովուրդը նորից դիտի իմ երգը եւ իմ մայրիկիս երգը։ Երգը կոչվում է Ուզելին հավատալ, դա իմ եղինակային երգն է, նաև մի հատ էլ իմ մայրիկիս մասին է երգանել, մի խոսքով։ Հատ երգես մայրիկի մասին երգես։ Երբ փոքր էի, ձեռքս բռնած, դու էր իմ ամբողջ աշխարհը, քո ձեռքերում հանգիստ կար,
Քո սրտում անսահման մի լույս ես մեծացա քո աչքերի առաջ քո աղոթքով քայլել սովորեցի եթե այսօր կանգնած եմ ուղիղ դա քո սիրուց է մամ վերջ Բրավո, դու գիտեի որ Ես ցես չէի լսել, բայց մի փոքր հատված, բայց չէի տեսել։ Մամայիս հետ են արել, որտեղ մաման դաշնակար է, լավ նվագում է, մեր սա ամբողջ ընտանիքն է երաժիշտների ընտանիք։ Դրա համար էլ չգիտեմ, իր մեջ էլ կա, իմ մեջ էլ կա, այդ շնորհը ապրես Արտուր ջան, չէի լսել, բրավո։ Անկեղծ բրավո։ Մենակ վերջում մի հատ հրաժեշտից առաջ հարց տամ, էլի։ Մեզ հետևող մարդիկ գուցե դա նկատած չլինեն, որովհետև ստոպերի, պաուզաների ժամանակ մեզ հետ չէին, բայց մամային սոնա էս դիմում։ Այո։ Ինչու։ Լավ է, տենց էլ դիմի։ Ես մեր տանը դիմում եմ իրեն սոնա, բայց եթե ինչ-որ հյուր լինենք, ուրիշ տեղ լինենք դրսում, կարող է ես դիմեմ մամ, որ իմանամ մամա։ Լավ, դու իմ եղբայրն ես, ես է քո քույրը, թող տեսնի։ Տարբեր տեղ դիմում եմ, Տարբեր է։ մեկ տեղ կա որ դիմում եմ մայրիկ, մեկ տեղ կա որ դիմում եմ սոնա։ Այո։ Հասկացա։ Ոնց ուզում ես դիմի։ Հասկացա։ Դե ուրեմն թույլ տվեք ես ես մեկ անգամ եւս շնորհակալություն ասեմ։ Ինձ հետ օրը սկսելու եւ շարունակելու համար ես անկեղծ ասած շատ այսպես թեթև միայն լավ էմոցիաներով ժամանակ կարողացա անցկացնել ձեզ հետ, դա ձեր երկուսի շնորհներ իհարկե եւ վայելեցի ձեր ներկայությունը եւ անհամբեր սպասում եմ մեր եթերին Բաց չթողնեք, կդիտեք, կթողնեք մեկնաբանություններ, կմիանաք Սոնայի եւ Արտուրի Facebook-ի, Instagram-ի, TikTok-ի էջերի, Սոնջան մերսի։ Հելմին ջան, նախ դա քեզանից էլ է գալիս։ Մենք անկեղծ ընտանիքով քեզ շատ սիրում ենք, քո հաղորդումները միշտ դիտում ենք, ել չասեմ ինչքան հարազատ ենք ու ինչքան վաղուց մենք իրար գիտենք, քո հաղորդման անխափան եթեր, ողջ անձնակազմին, հիանալի, չգիտեմ, խոսքեր չունեմ։ Ես էլ իսկապես այն որ ողջևորված գնալու եմ արդեն աշխատանքի, շարունակեմ իմ օրը, քեզ էլ եմ մաղթում։ Մերսի շատ։ Ապրես։ Դե պաչ։ Մենք շատ լավ գործ արեցինք իրար հետ, ապրեք։ Սոնջան մոտ գրկեմ քեզ։ Ընտիր։ Բրավո, այս ձյունը նվիրում եմ ձեզ երեխեք։ Այս ձյունը քեզ համար էր, Սոնա։ Ձյունը գալիս է դանդաղ, ձյունը երկն է երգում, Ձյունը շտում է թել-թել, ձյունն իր հեքիաթն է պատմում, Ոսկե ծամ գեղեցկուհի, առանց քեզ ես չեմ ապրի, առանց քեզ սյունը ջերմակ, աղ շուտով կդադարի, հայտնվիր գիշերվա իրական հեքիաթում, որ մինչև լուսաբաց մեզ իր գիրկն է առնում, սա էլ քեզ համար հատուկ։ Մերսի։